Որ քաղաքական ուժին եք ձեր ձայնը տալու, եք տեսնում վարչապետ։ Գաղտնիք։ Իսկ Հայաստանի վարչապետ որպես։ Հիմիկ բանը։ Հա, կասեք ինչու։ Ինչու ամեն ինչի համար։ Այ էս որ դու էս օդը շնչում ես, էս կարմիր արևը վայելում ես իրա շնորհիվ է։ Միջև այդ պատերազմ, կռիվ, անհաշտություն, մեռնեմ ջանիդ։ Ամենալավ բաներն եմ վարչապետին ցանկանում։ Լավ, լավ, առողջություն, որպեսզի կարողանա այս ծանր բեռը ուսերի վրա տանի։ Շատ-շատ շնորհակալ եմ ձեզ։ Ես գոհ եմ հիմիկվա ղեկավարի ցավը տանեմ։ 84 տարեկան եմ, հլա սենց բան չէի տեսել։ Ուզում եմ ինքը առողջ լի, մեր գլխից էլ անպակաս։ Դուք էլ առողջ եղեք, մի հուզվեք, մայրիկ ջան, լավ եղեք։ Հեք, ինչն է ձեզ նեղում, ինչից Ոչ եք մի բան, նեղվում։ շատ եմ ուրախանում, որ լավ ղեկավար ունենք։ Հա։ Դե շատ լավ է, որ այսքան սրտացավ եք, այսքան լավն եք, մի հուզվեք։ Ինքը իրա ոտը քարի չկպնի, ցավը տանեմ։ Հա, իրոք։ Հա, Շնորհակալ եմ։ մեռնեմ ջանին։ Ինչքան բարեկամ էլ ունեմ, ես լոռեցի եմ, Դսեղ գյուղից։ Ինչքան ունեմ, ասում եմ, այդ մարդուն պետք է ընտրեք, արժանի է։ Արժանի է, ամեն ինչով արժանի։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։